Հայաստանի ազերխոշոր հարկոճարողների ցանկում 2023 թվականի առաջին կիսամյակի տվյալներով 59-րդ հորիզոնականը զբաղեցնում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեություն իրականացնող EPAM Systems համալապակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 6 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 2,670,276,000 դրամ հարկեր։ Տուրքերի գծով վճարումներ չունեն։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 444,087,000 դրամ շահութարկի գծով է վճարել, 1,740,690,000 դրամ եկամտային հարկի գծով և 485,499,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջե։